Ծտերը ողջունում են առևտրի ավարտը։ Բա տեսար մեր այգում սպիտակ յասամանել է աճում։ Բա Դավիթը քաղել էր, սիրուն վազայի մեջ դրել էր, ինձ էլ ֆոտոն ա ուղարկել։ Բարև, բարելուս չկա այդ։ Բա ես չեմ բարևել, ճիշտ է։ Ես էլ։ Ողջույն։ Այսօր ամսի 23-ն է ապրիլի, մենք առաջի զանգվածում շուկայից հետո Նանսեն փողոցի վրա ենք։ Ուղիղ գնահանգար չթեքվես, խոսալով սխալվես։ Ահա։ Ինսպեկտորները քիչ են, նկարելը քիչ է, Անահիտն էլ այս կողքից է։ Դե հա, բայց կարող ուշադրությունը շեղվի, գնաս խախտես։ Ես մեր ընտիր այգին հիշում եք։ Արդեն բան է եղել, տես ծառերը, սաղ կանաչել է, սպիտակ էլ ծաղիկ չկա ծաղիկ։ Հետ օրինակ ինչ ուրախանալու առիթա, որ տենց ուրախ ուրախ ասում ես Անահիտ։ Դե տենց լավ փարթամ այգին, կեֆս գալիս է, հա։ Կրկին քեֆը հայկական պարատ է, թե էլ ինչ որ ուրիշ։ Ոնց քեֆը լեզվից է։ Ինչական ուզում ա քեֆը։ Բայց ինչ կարի։ Նրմա քեֆ։ Բաներ։ Չտեսա։ Չտեսա։ Չէ։ Հասանք Գայի պողոտը, ասել սենց բակը, ամսի 23-ը ասեցինք, 6-ան 23 րոպե հենց հիմա եմ ասում։ Այսօր մի քիչ ավելի հով է երեկվանից էլ։ Այդ Անահիտն ասում։ Ասում ա մինչև կիրակի օրը մինչև 19 աստիճան է իջնելու։ Ուշ միացրեց Արմենը, տվեց իմ ձեռքը հերապուսը։ Դե դու հետևը ճուշտ ուշ, հետևի կողմը։ Այս մասերը ինձ եմ սիրում իրես։ Մեկ ես կողմին եմ աջ ձախն էլ ա գեղեցիկ։ Ուզում ես դու ստեղի չի։ Ես գնամ նկարեմ։ Տեսար ինչ սիգնալ էր տալի ջղային։ Հա, բայց էդ ինչ չէր, էդ էն… Վարորդը։ Էդ էն կողքի մեքենան էր, որը… Չնայած սխալ էր սիգնալ տալի։ Հա, Լվովյան էր ուզում փոխվեր։ Տեքրեր ավելի շուտ։ Պոնչիկանոցը լավ անցավ, չէ, հնից նոր գոյատևեց Աշտոց փողոտը մտանք։ Բացառիկ դեպք։ Սկվաշնաչոկն էր, մի հատ ծանոթ ուզում էր բացեր նույն ձևի սարքեր, բայց մտածեց չարեց։ Այս սեզոնային օբյեկտները մի քիչ դժվար է, էլի։ Ստեղ էլ հիշում եք, Պարիսպ կար, հանել են Պարիսպը, ես որ երևի բացում կլնի էլի շուտով, մի օր պետի բացվի այդ պարզը։ Մենք հիմա մի հատ գնանք ակադեմիա։ Այս ծաղկի խանութը լավն ա շատ, միշտ գեղեցիկ են զարդարում, բայց այս մեքենան իհարկե խանգարեց։ Մեծացնենք։ Հասանք Խաչմերուկ, Սարյան Մաշտոց, ես նախկին լեգենդար չորրորդ խանութը, նա հեչ։ Լեգենդաների դարը անցավ։ Ես խանութն էլ նորից դարավ Կոշիկի խանութ, ոնց որ ամենասկզբից է, այն անունն ա փոխվել, Վիտաչ։ Եկվեցինք Իսահակյան։ Ես էլ, ինչ ասեմ, կասկադյորները, կասկադիր, ողջույն, Ասկատի ժողովուրդը։ Ես տեղ էլ կար ժողովուրդ։ Հա։
հասանք Խաչմերուկ, Բաղրամյան պողոտայի հետ։ Սակյան Բաղրամյան։ Շենքեր անենց եմ սիրում։ Շտեղով էլ ապրում։ Որտը։ Իսահակյանը։ Չէ։ Ա, Հայկանուշ Դանելը։ Այո, Հայկանուշ Դանելը։ Չէ կարում հիշել։ Ես շենքերը ես չեմ հոգնում նկարել։ Լավն է։ Բայց ապսուս, որ արդեն ոչ մեկը մերը չի, սավ ինչ-որ բաներ են, պասոլստվը, հա? Հա, անջատ ես եք խուսա։ Սա էլ Չեխովի դպրոցը, ես ինչ ադարել, մորացա ես։ Ինձ մի հարցրու անել ես, մանտակ որով, ինչ-որ դենցում եկեղեցական։ Ես շենքն է? Ես շենքի հետևը, փոքր եկեղեցի կա, հիմնադնայի կերին է։ Չէ, համարյա չէ, մի փոքր մի պատը երևաց ինչ-որ շատ կարճ։ Այո։ Ես չեմ լսնում, գիտես, շեն ունեք դես լսնում։ Այո, հիմա անցնում ենք, այ ես բակը ինչ լավն ա դարել։ Մենոր են Նիկիտան ինչու մի հատ կոմենտ էր շատ կարճ գրել, ես չու հասկացա ինչ էր։ Երկու բարից կոմենտ էր։ Այ անցնում ենք։ Ես տներ է Մերգելյանը, ապրել այստը, Վիկտոր Համբարձումյանը։ Գալշույան եղբայրների փողոցն էր։ Ու երկրաբանական թանգարան։ Մուտքը։ Երկրաբանական թանգարանի մուտքը։ Այ, շատ դիմացել է։ Ուժերել է կարջորդ, ավակում է, սկանայք կրկնով ուշկանց։ Չեմ կրկնի, որտև ես կեզ են գլխից ասեցի, որ հիմա ուշա։ Չէ, դու անպայման պետք է ինքը թամոզվեի։ Ծառուղին լավն ա շատ։ Անկեղծ ասած, ես մտածեցի, այսքան տաղավար են դնում, երևի մի երկու օր գոնե կմնա։ Շատ կարճ տևեց, ժալ։ Այս ոնց որ Արարատը հելնի, չէ՞։ Մի քիչ ձգած դեպի վերև։ Ես են ա, որ ասում են, լավ էր, բայց կարճ էր։ Այդքան չենք եղտոտ է տարածքը, նկատում եք։ Ասում եմ, լավ էր, բայց կարճ էր, հա, պաստորը։ Խիտ ենց կարճ եղավ։ Ես որ առավոտը սկսվեց, հա։ Այո։ Ապսոս, շատ կարճ եղավ էլի, չէ։ Ես, եմ տեսել, չէ։ Չեք իման, իմ նման եք։ Դավ, մի հատ հլը սուցանակը նայենք։ Միացիր գիտություն սուցահանդեսին։ Ինչ ակնթարթային պետք է միանայինք։
չի կարա մի քիչ ուշանա։ Հայաստանի հանրապետության գիտության, մշակույթի, սպորտի ու մեկ էլ Հայաստանի հանրապետության գիտության ազգային ակադեմիա։ Ես հիմա սաղ ինֆորմացիաները սենց է, այլ ոչ մի բան չեն գրում։ Ամսի քանիսին է, ինչ է, ես պետք է սենց կպցնես, հա։ Դե դնեմ կպցրեք, ինչ անեմ, այս։ Մի հատ վատ բան մտքովս անցավ, չգիտեմ ասեմ, թե չասեմ։ Ես մեղավոր եմ, որ անցավ։ Ռուսերեն տենց խոսքը է դլյա գալիչկի, լրիվ տենց տպավորությունը, որ դլյա գալիչկի էր առած, ոչ թե որ մարդիկ գան մասնակցեն, այլ որ զեկուցեն, որ տենց միջոցառումը հերը, սը ես իմ վատությունը արեցի, ինչքան է մարդ սիրում, չէ, վատություն անել, ինչից հատ են ասը։ Անայիտը հրաժարվեց գալ, պիս ճղայնացավ, որ ուշացել ենք, աշիկան ինքը սկզբից էր ասում իմ աշչունի։ Դե կարծում եմ Անայիտը որտև ի տարբերություն ինձանից հաղակին մեծ փորձ ունի պետական ստրուկտուրաներում աշխատելու։ Այ չնայած լավ, ես էլ գիտահետազոտականը կարողա պետական չէր, էլի նախարարությանն էինք լսում, հենց սկզբերում լավ էր, ճիշտն ասած, Մոսկվային էինք պատկանում, համփողն էր շատ, համ կանտրոլն էր քիչ։ Ահա, ազգային ժողովն էլ այն գեղեցիկ ծառից ունեցել։ Հատել Բաղրամյան փողոցն այնք ու գնանք։ Ես սարը չլներ կասեի փոր ու փոշման, բայց դզվեց։ Նայեք սա էլ լոբիով, բայց են կատալպան չի, նրա տերևները շատ մեծ են։ Հարմանալի հեզ բոլոր աշխատողներից ոչ մեկը չգիտեր ժամը քանիսին է սկսվել միջոցառումը։ Հաղա միացրել են լուրերով, նկարել են ու գնացել են։ Հա, մի հոգով սյոտեկի քթա, ասեց մոտավորապես 12-ի կողմերը։ Ես ժամը 3-ի տեղադրած լուրերում տեսա, ընդեղ իրանք ժամը չասեցին։ Սրանք ես առաջ անգամ բուսաբանականում եմ տեսել, ընդեղ մեծ թփեր կային շուտվանից, ոնց որ թե մաժիվերնիկա, այդ Անայիտն է լավ հիշում։ Ահա, կաշտանն էլ ծաղկեց։ Հաճելի տեղը էլ է, չէ, ստեղնած լուր։
ստերի տեղը այնտեղ մուրճով խփում են։ Արի սենց պտտվենք, մի կողմից դուրս գանք անմետ։ Վաղը 7-ին կգանք, դրեց Դավիթ։ Որ կգանք 7-ին? Մեր տուն։ Հա, իրանք։ Հա։ Հա, ինձ թվում է այն կողմից դուրս գալու տեղ չկա, գիտես։ Հետա դարձվենք։ Մի քիչ էլ գնանք։ Ես գեոլոգիական մասն է, մենք կանգնած էինք մաթեմատիկներն են, չէ՞, ոնց որ ես խանութ էի գնում։ Հա, ստեղից տեղ չկանցնելի։ Շրջադարձենք։ Հետաքրքիրը, որ սկսվել է մի կերպ մի հոգի գիտեր 12-ին, բայց եթե վերջացավ ոչ մեկը չգիտեր։ Գրզգանք Բաղրանա, ստովից։ Հա, ստեղ մաթեմատիկան կանա, չեմ հատնա էլ անետ։ Ես չեմ տեսնում Մարմենի ստեղից։ Մեխանիկայի ինստիտուտ։ Պտտվենք, որ շատ չբարձունենք, կարմի լուսնոս մարդկանց ունենք։ Բայց ես տեղուց կարանց պտտվենք։ Սիլվա Կապուտիկյանի, դե են շարկ չէի կարա, չէ հասցրեցի գնում, ճանապար չտվեցին։ Ոչ ինձ տեղեց կպտտվենք։ Ես շենքու էր, չէ ոնց որ Սիլվա Կապուտիկյանի։ Այո, նա կախացը։ Թանգարանը։ Առայժմ Բաղրամյան պողոտայի վրա ենք։ Իմացել է, որ մեկը լուսավորի չեկերեց ուտ։ Այն իմացել է, այդ ասմը դա կախնի չէ, դա կաղաքա պետարանը։ Գնանք մյատ տենանք, կարող է էլի բացենը կարել են, հետո պագել են այգին։ Նրանք մյատ համոզվենք ունցը։ Տերյանի հետ խաչմերը կունենք կանգնած։ Սայատնովայի վրա ենք, ընդեղ Նալբանդյան փողոցը կլնի։ Երևի ամենաճիշտը ինչ անենք, գնանք հրապարակից Տիգրան Մեծով մտնենք, Կինո Երևանի մոտ միտեղ կարողը ստացվել է կանգնել, չէ։ Նալբանդյան փողոց, Խաչմերուկն է, Թումանյանի հետ։
Այս տկանի շենքն է։ Ինչ կարճ տվեց լույսը, չհասցրեցի։ Այսեմ։ Սենց կիչնենք նեպ երաբարակ։ Այս Թումանյանը, այս էլ արդեն տկանի շենք էլ լրիվ այրևում։ Այս էլ փոխեցին, բարև սարկեցին, կրպակ էր ստեղ։ Այսենց եկանք, Կոլան մեզ սախ կարդոնը անցանք, կարանք ստեղ կանգնենք, բայց, ստեղ մի հատ բայց կա, ուրեմն Անահիտը Կոլան ենքան ուրախացան իրար հանդիպեցի, որ Անահիտ ասեց, ես գնամ մի հատ ծառերը նայեմ Կոլայի։ Չէ, հաստատ գալիս ես։ Ասես չեմ գալի, մնում եմ Կոլայից տանը։ Կոնյակ, շոկոլադ, լավ մտածի Անահիտ, գալիս ես։ Չէ, կգամ։ Դե ուրեմն ասեցին, գնացինք։ Դե գնացեք, շուտ եկեք։ Շուտ կգանք։ Ուրեմն բացի մի հատ։ Հույսով եմ մուտք չլինի, մի հատ քո գեղեցիկ այգին կնայենք։ Այգին ծաղկում է, Կոլա։ Շատ լավ ծաղկել է։ Դե արի գնանք ծաղկած նկարենք, թե չէ մուտքը կնգնի չի Երևան։ Հա, տենց անենք, Կոլա։ Լավ, մի վարկան գնանք։ Լավ, յարկի լուսուն ենք, ոնց որ ցերե գլնի, վառում է։ Վաղը այդ սարսափելի օրն է սկո, այո։ Ու հիմա էստեղից սկսվելու է ելքը մոմերով, չէ՞, երևի մոմերով, դրոշերով, այո։ Այդ դրա համար է ժողովուրդը կանգնած այդքան շատ։ Հա, մենակ անցյալ տարվա օրը չգցեն, հա, որ ճարջ կարտա։ Հա, այդ դաշնակներից ով էր, չեմ հիշում։ Ժողովուրդը սպասում է, որ ավտոբուս նստի, չեն շարժվում տեղից ավտոբուսները, մինչև այդ մարդը ելույթը չավարտի։ Ինչ է, Կոլ ջան։ Մակի բակը։ Այս Մակի շենքն է, չէ՞, այս մեկը։ Հա, այս ենկոմից ենք։ Ենկոմից ենք տեսել, որ պետք է լի փախնեն։ Հա։ Կամ հարցով չի օգնի։ Որ գալիս են միտինգ են անում, ես հետևկումից փախնում։ Ռեկավարությունը։ Դե կյանքի փորձը ուրիշ է, էլի, տենում ես։ Իսկ այնակ քեզ տենց աստիճան պետք չի, չէ՞, դու ոչ մեկից փախնելու բան չունես։ Իմ երկրից ու փախնեմ։ Տերից շատ եք մանեք, էլի փախնում։ Դա-դա-դա-դամ։ Համեցանք։ Այս տղայիցս մի լավ բան չեմ սովորում,
Գոլա։ Մարդկանց տները ներխուժել, քիթը մտցնել։ Հայերիք տեսա, բանին տունն են գնացել։ Անի։ Սուշի, սակուրի տունը։ Հա, հա։ Անի երեք չարաչով։ Ողջույն։ Անի մերոցից է։ Այո, Այս Նեապոլում էլ ասում են ոնց որ Երևան սկս չնա գիտես։ Այս ալավն ցին բացելա ծաղիկները ցին։ Այո։ Դենդրո դիզայնով էս հարսիս պապան է եկել, շոտկաները խփելա, տենց գրեն։ Շատ լավ է։ Շատ ընտիր է։ Հանգիստ հայատա, էս է ջուրնա, բայց ջուրը չենք բացես։ Ժուրնել կբացեք։ Ողջույն։ Նորից նե բոլին։ Դա։ Մենք հատուկ միջիկ եք հավաքում, որ գանք ձեր տուն։ Մահանալնի։ Բարեսես։ Ինչ ծրագիր չես նայեմ։ Տենում եք ինչ լավ է ժողովուրդ։ Բաքուն են ալը, հյուրերը գալիս են, երեխաները։ Խաղեն անում։ Իրանք ծրագիրն է։ Այդ բիթլզների երգն ես ասում։ Այս հայտնի է։ Արդեն ոնց են մեծացել։ Բա մեծ ուրա, գոնա։ Ես փոքրն եմ, Եվանա, Ֆրիդանա։ Ֆրիդանա մեծ է, Եվանա։ Անայտի տարբերություն ինձանից բոլորին։ Բոլորի անունները շատ լավ հիշում է։ Խոսակցություն չկա, ձենի չկալի, տեսա։ Լավ, եկեք մի հատ կոֆե խմենք։ Ոչ մի կոֆե, ես գնում եմ գործի։ Եթե կնոջս ընդունում եք, ես մի հատ գնամ ու կամ։ Քեզ էլ ենք ընդունում։ Արա գնամ կամ։ Գնա արի լավ, միչև գաս կոֆեն կերեք սա։ Անայ, ճիշտ է դա, դու մնա, ես գնամ կամ։ Շոտկի, հաստատ։ Համար դնստի մաքուրոթ ինստե հայացի մեջ։ Ինչ գործ ունես խառը միտինգների բանի հետ։ Քաշը բնեն տանն ասել դու, հետո կնաց որի ձեր կտնելու։ Մենք շուտ կգանք։ Հա, գոլան շուտից։ Ասա անայ։ Միրոպե սաղիկը նայեմ։ Լավ, հետո կնա։ Միրոպե սա ծաղիկ չէ, հա, ես էլ ենկովից նայեցի, մտածեցի ծաղիկ է։ Դիկա նկարեմ։ Կոլան խալտուրը է անում։ Այս մեկը ինչա, գնաց է Կոլան։ Այս նուրը հայր։ Անայ, մի հատ Կոլային հարցրա, այս նուրը այս փոքրը։ Կոլ, այս նուրը։ Հա։ Այ, ինչ լավն է։ Բայց չի կարելի ձեր տալ։ Ոնց է դա։ Ձեր չտվեցի, մատով կպա։ Փափուկա, փափուկա, տես, կեղևը սենց բանան, երիտասարդ է էլի փոքրը։ Ելավ, ես փոքր։ Բացի փոքրից փափուկա դերը։ Մասկվարեշնիկներ եք պատմում։ Գնանք մասկվարեշնիկներն են նայենք։ Դու ես սարկե Կոլա։ Մասկվարեշնիկները չէ, առել են պետական։ Հա, առել ես, հա։ Կոլա ջան, մի հատ հարցնեմ, գալիս են, ապրող կա։ Որտեղ։ Մասկվարեշնիկում։ Մենք գալիս են։ Հա, դիտքա հիմի ձեռը ջարդվելա, սա որըս տեղնված է, չեմ կամ քննեմ, սենց սեց չի դա։ Շատակի մեկ-մեկ գալի ապրում են, հա, որտեղ ես կա տեսել եմ մեջ անգել էր, չէ կարում դուս գար, հազիվ հանեցի։ Սիմա, չէ զելինի։ Շատ լավ է։ Այդ մասը ոչ մի եկա փակ։ Էս ինչա գոլը։ Էդը տենց բանը որին դնում ա բատարեայի նման բանա մեջ։ Այս վիշայիցը բանա։ Այո։ Բա պատմի, ես որ չտենամ։ Ինքը բանա։ Չանել իմանա։ Արևը ընկնում ա վրեն, ինքը կա զա բատարեայի զարի վրա էս։ Էդը գիշերը վառում ա, ես ամի քիչ մտնում։ Հա։ Էս անա էս բաներ ասաբնի։ Յո բաներ ա։ Հա, հասկացա։ Դրանք էլ են սողնիչնի։
Արևային պրոստե արևայինն հա էլի ձեր ես երեխաների երազանքնել ունեք, հա? Կաչելն էլ հեսա որ մտում են սաուրը կաչա։ Ես ֆանտաստիկ բանա։ Հայա կապա։ Դե հենա հին հայկական դվորիկա է, ինձ իրա կակի տեյցի ես։ Այո։ Դե ես գնացի գոլեջան։ Գնա, գնա, գնա գործը տարարի։ Գնաժս լավ գնա է։ Արդիշայն կոֆե, կոնյակ։ Ինքը սիրում է լուցկիներով բանով խաղալ, չթողեք գոլը։ Գնացի։ Ահա, դենում եք ինչ արմարա։ Գոլը այն զանգ եք տալի, ընդեղից տան մոտից իրա արկելա ձողը բաց անում, ընդեղ կանգնացրեցի մեքենան։ Անայտ ասեց, չէ, ես էլ եմ գալի, բայց հետո մի խոսքով հետո մնաց։ Դե գնանք նյատ վարզենք։ Դե պրինցիպի Կոլան արդեն ասեց, ինչ է։ Ահա, բացվեց։ Այս ընդեղ, սա կենտրոնական բանքն է, ժողովուրդ, ստեղ բանքի աշխատողներն են գալի, թե չէ բնակելի մենակ Կոլան հա ու եղբայրն է, իսկ ընդեղ այդ կենտրոնական բանքի գարաժն է։ Այսել այդ որ անունը ոչ մի կերպ չեմ կարում հիշեմ։ Պյացը գրանդ է։ Ձեզ բան չի երևում երևի։ Ճակիների շարքերը ձեր կողմից աչից մոտենում են, որ շարվեն բեմի դիմաց։ Ճակիրները, չէ, ոնց որ թե ասաց, ես տենց լսեցի։ Մթով լավ լույս էր տալի, ես գիտեք չէ որ դեղա, Պուշկին Տերյան անկյունի շենքնա։ Thank you.
հավիտենական ուղեկից, արգան գտես, ազար տարիների արյունի, մարախողի միջից դու քայլում ես անհող տողտ, համար ու վսեմ դեպի մի վեհագույն, մի սքանչելի նպատակ, քո հսկա թիկունքին կրելով մի բեր, որի ծանրության տակ այնքան ազգեր լացով խորտակվել են, որպես մրիկների վարած խոշու ամպեր, հարգանք քեզ, դու մարտիրոց ժողովուրդ, քո գլխին տեղացող անթի հարվածների տակ դեռ քայլում ես բխանցված, անողորմ անապատների միջում, քայլում ես նոր պայքարների համար, հարգանք քեզ, այնքան դարեր վարվող խրճիտների վարգ ու գորշ ծուխը, մորդվող սավակների տարյունով ու մայրերի ամենցքով բեռնավորված, գնում ես սևով խարանելու երկինքի ճակատը, կյանքդ պատրանքներով անցավ, և հավատք էր չտուղեց, թե կան արշալույսներ, որոնք պիտի պայք տամ մի օր քո մռայլ հայացքի, երկաթես սահմանն է ու կան սավակների տիրանից բաժնել, սևից ստեղծագործով անճարի թռիչքը դժնելու համար, ողպատեր շղթան է կա բազուկները փրկելու և որտերի վերելքը խապանելու համար, ասա կենդանի մարդերոց, ով դրեց քո հոգումից սարմանալի մոցը, որ քո խանդի աղբյուրն է, ասի սերմանել հայ ազգի մեջ, քաջարի հայերին համոզել,
որ խաղը վերջացել է, որ դուք այլ ելք չունեք, քան բավարարվել այն ինչով, որ ձեզ թողնում ենք, եթե իհարկե մի բան թողնում ենք։ Մենք Հանրապետության հրապարակում հավաքվածներս պարտավոր ենք ասել բոլոր նախորդ մի քանի տարիներից մտանգված էր Արցախը, այսօր ցավալիորեն Արցախը շարժված է, եւ նա մեր ամուսնը։ Իսկ ճշտամուտ հավաքականությունը չի փոխվում։ Թուրքի աչքը հայի հողին է։ Այսօր վտանգի տակ է մեր հայրենիքի բնակի ծառուշը, այս ծառուշեցին կազմել է ռուսի ներքին եւ արտաքին ճշտամուտներ պայքարը։ Պայքարի առաջնակետում է նաև Գարնիկ Դանիելյանը, ով հարյուրավորներ հայրենակիցների հետ տեղում սահմանից մի քանի մետր այսօր ամուր ակնացել, ապանելով ճշտամուտները։ Ոտքը փոխանցում եմ Արմեն Ժողովի պատգամավոր Գարնիկ Դանիելյանը։ Համար դիմադրություն է ցույց տալիս Շամուն եւ այս ապիկար իշխանություններին։ Տավուշում տեսվել է դիմադրություն Հանուն Հայաստանի եւ հայ ժողովրդի։ Հոգեր վաղնել են իրենց սրբությունը, շիրիմները, իրենց տունն ու հայրենիքը պաշտպանելու համար։ Ցավոք, իշխանությունները նորից էլի իրենց ադրբեջանցի գործընկերների հետ հաղթող հավատայության են եկել, եւ Տավուշի առաջնակիցը պաշտպանել է ինչպես է
ինքնասիրություն, որը նույնպես այսօր ուզում են ոչնչացնել։ Ուզում են մեզ նվաստացնել, մեզ ներկայացնում են մարդիկ, ովքեր տեսակով կրվող չեն, ովքեր պայքարող չեն, հանձնող են, թուրքին ոտ դիտակ պարկող են, բայց մենք այդպիսին չենք, հայը այդպիսին չուն, մենք բարդից ենք ապացուցել, որ կարող են կրվել ու տասնակներ կային ինչ մերին ես, ես մեզ հարվածով թշնամուն ավելի ուշտին հարվածով։ Մենք այս երկու կարևոր հարցումները պետք է պահել, եւ այս ցեղասպան շղթան կողմերով ամենաառաջին քայլը այդ թուրքական ռեժիմի հեռացումն է։ Չէ, չէ, ախպեր, ասացին րոպե ու գնացինք, շատ լավ ժամանակ անցկացրեցինք։ Դու որ հաստատ, դու ու քիչ իհարկե, իսկ ես հաստատ շատ լավ, հետաքրքիր լավ մարդկանց հետ շատ լավ ես, շատ լավ մարդիկ են, ընտիր ուղակի, չես էլ նկատում ոնց է թռնում ժամանակը։ Վազգեն Սարգսյան, հրապարակը դատարկվեց արդեն, դու նկարեցի, հա, այդ շքերտ։ Դե այդ գնալու պահը չհամբերեցի արդեն, որտեղ էլի սկսեցին խոսալ, խոսալ, խոսալ։ Իսկ մոմեր արդեն վառել էին, թե չէ։ Մոմեր չէ, ֆակելներ էին։ Չէ, ջահերը, չէ, չէին վառը, չհամբերեցի այդքան։ Էս է, այն օրը, որ ասում էր, լուսավորված, սիրինա, գոնե մի ձևի ինչու մի բանը, մի բանի նմանվել է այդտենց լուսավորված։ Ես նկարեցի, բայց գիշերով իհարկե ավելի հետաքրքիր է, հիմա չի Երևան։ Նահովանջյան փողոց, ժողովուրդ արդեն չկա համարի հրապարակում, Հայր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ, միշտ առաջ, վաղվա օրը ծանր օրը լինելու, բոլորիս համար շատ ծանր, Աստվածտագոնը նորմալ եղանակ լինի, որ այդ ժողովուրդը գնա հասնի։ Երեք օր նորմալ եղանակ առնելու։ Մեզ էլ ինչ ասեմ, համբերություն, միգուցե մի բան ուղղվի, հույսով լինենք, առողջություն և խաղաղություն։